Ամբողջ գիշեր Ուկրաինայի մայրաքաղաք Կիևում անհանգիստ վիճակ էր, ընդդիմադիր ցուցարարների և ոստիկանների բախումները շարունակվել են։ Ընդդիմադիրները հրկիզել են ոստիկանների մի քանի ավտոբուս, մոտ 100 մարդ բժշկական օգնության է դիմել, նրանցից մոտ 40-ը հոսպիտալացվել է, Ուկրաինայի ներքին գործերի նախարարության փոխանցմամբ 2 տասնյակ մարդ կալանավորվել է, նրանց թվում են նաև ազատություն ռադիոկայանի ուկրաինական ծառայության 2 աշխատակիցներ։ Մի քանի տասնյակ ընդդիմադիր այս պահին շարունակում է բողոքի ակցիաները Կիևի կենտրոնական փողոց ցներում 3+3-ը տեղի ունեցած ընթարումները ամենաթեժն էին անցած 2 ամիսների անդադար ցույցերի ընթացքում։ Այդ ակցիաները սկսվել են այն բանից հետո, երբ նախագահ Վիկտոր Յանուկովիչը սառեցրել է Եվրամիության հետ ասոցիացիոն պայմանագրի ստորագրումը եւ գործարք է կնքել Մոսկվայի հետ։ Տասնյակ հազարավոր ցուցարարներ 3000 հանրահավաքով պահանջել են նախագահի հրաժարականը եւ բողոք են հայտնել Գերագույն Ռադայի հապճեպորեն ընդունած նոր օրենքների դեմ, որոնք տալիս են ցույցերը ուժով ցրելու, ցուցարարներին տուգանելու, կալանավորելու, ինչպես նաեւ падգամավորներին մանդատից արագ կարգով զրկելու հնարավորություն։ 3+3-ը Յանուկովիչը Կիևի արվարձան նում գտնվող նախագահական նստավարում ընդունել է ընդդիմության լիդերներից աշխարհի բռնցքամարտի նախկին չեմպիոն ուդար կուսակցության ղեկավար Վիտալի Կլիչկոին։ Յանուկովիչը խոստացել է Կլիչկոին կազմել հատուկ հանձնաժողով, որը պետք է ընդդիմության հետ համատեղ ջանքերով ելք գտնի ներկայիս վիճակից։ Հանձնաժողովը կղեկավարի ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Անդրի Կլյուևը։ Ընդդիմության մեկ այլ լիդերը, Գերագույն Ռադայի նախկին խոսնակ, նախկին արտգործ նախարար եւ էկոնոմիկայի նախկին նախարար Արսենի Յացենյուկը, դիմելով ցուցարարներին ասել է, որ իրեն զանգահարել է անձամբ Յանուկովիչը, ով առաջարկել է բանակցություններ սկսել։ Միացյալ Նահանգները եւ Եվրոպական Միությունը պաշտոնական Կիևին հորդորել են վերանալ խստացված օրենքները, կողմերին դիմել են զսպվածության կոչով եւ ողջունել են բանակցելու պատրաստականությունը։